Արդեն ուշ է, ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հոգնել են Հայաստանին սպասելուց, Armedia.info-ն գրում է։ Ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանը, պատասխանելով լրագիր.am-ի հարցին, թե ինչու Հայաստանը չի ցանկանում սեղմել Ֆրանսիայի մեկնած ձեռքը, ասել է, որ արդեն ուշ է։ Հայաստանը չպետք է սպասի հապկի պատասխանին և միայն դրանից հետո դիմի մյուսներին։ Կարծում եմ, որ սա ուշացած քայլ է։ Հայաստանի դիրքորոշման պատճառով Ֆրանսիան, Միացյալ Նահանգները և ընդհանուր արման արևմուտքը նոր գործառույթներ են վերցնում։ Կարծում եմ, ուշացել ենք, ասել է նա։ Կոնկրետ ինչ նկատի ուներ Չոբոյանը, ինչ նոր գործառույթների մասին է խոսքը, արդյոք իսկապես ուշ է, և Հայաստանը բաց է թողել իր տարածքային ամբողջականության, իրավունքների և պահանջների հարցը միջազգային լեգիտիմ կառույցներում պաշտպանելու և ռուս-թուրքական կապանքներից ազատվելու հնարավորությունը։ Ֆրանսիայի և ԱՄՆ-ի լռությունը կապված Հայաստանում տեղի ունեցած վերջին իրադարձությունների հետ, սահմանին տեղի ունեցող մարտեր, մարտական կորուստներ, Ալիևի ծավալապաշտական հայտարարություններ հուշում է, որ Փարիզն ու Վաշինգտոնը հոգնել են Հայաստանից նախաձեռնություններ սպասելուց։ ԱՄՆ-ն կոնգրեսական Ֆրենկ Փալոնն ընդգծում է, որ ԱՄՆ-ն պետքարտուղարությունը պետք է օգտագործի հասանելի բոլոր միջոցները Ադրբեջանի ագրեսիան կասեցնելու համար։ Միացյալ Նահանգները չպետք է երկու կողմերին մեղադրի տարածաշրջանում արյունահեղության և անկայունության համար, գրել է Փալոն։ Անդրադառնալով այս տարվա ապրիլի 24-ին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ուղերձին, մեկ այլ կոնգրեսական Ադամ Շիֆն ասել է, որ հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելու նախագահ Բայդենի որոշումը պատմական իրադարձություն է։ Հայտարարությունը հնչեց այն ժամանակ, երբ դեռ կան ցեղասպանությունից փրկվածներ, ովքեր կարող են վկայություն տալ, ասել է կոնգրեսական Ադամ Շիֆը, ակնարկելով, որ սա պետք է լինի իրավական մեծ գործընթացի սկիզբ։ Գործընթաց չկա, Հայաստանը փորձում է օրինական ճանապարհներ ձևակերպել, թե կառավարությունը մտադիր է խաղաղության գործընթացը հասցնել իր տրամաբանական ավարտին, ում հետ է Հայաստանը ցանկանում խաղաղություն կնքել և հրաժարվել իր իրավունքից։ Կառավարության ծրագիրը մշակելիս մենք նախապայմաններ չենք առաջադրել, ընդհակառակը մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի ձևակերպենք մեր անհրաժեշտ քայլերը բանակցությունների համար համապատասխան միջավայր ստեղծելու և ծրագրում չներառելու դրույթներ, որոնք կարտարցոլեն բանակցային գործընթացը խոչընդոտելու միտումը, ասել է Փաշինյանը։ Ծրագրի համաձայն կառավարությունը մտադիր է աշխատել ԱՄՆ-ի հետ միայն ժողովրդավարության զարգացման և իրավունքների պաշտպանության ոլորտում, իսկ Ֆրանսիան ընդհանրապես առանձնացված չէ։ Մինչդեռ Հայաստանը վերսկսել է եռակողմ բանակցությունները Բաքվի և Մոսկվայի հետ, չնայած պայմանները, որոնց պատճառով բանակցությունները դադարեցվել են, չեն փոխվել։ Ինչպես է Փաշինյանը մտադիր բանակցություններ վարել Ֆրանսիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանու ներքո, եթե Հայաստանը չի հրաժարվում ռուս-թուրքական եռակողմ ձևաչափից։ Պատերազմից անցել է 9 ամիս, և Երևանը կարող էր նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարությունը սպառված հայտարարել Մոսկվայի և Բաքվի կողմից խախտումների հիմքով։ Ես չեմ հասկանում, թե ինչու Հայաստանի իշխանությունները դեռ չեն դիմել միջազգային կառույցներին, ասում է Հիլդա Չոբոյանը։ Ոչ ոք չի հասկանում։